Գրել ենք ամեն տեղ էլ, ամեն տեղ։ Ըստի եկել էր Ալեն Սիմոնյանը, բանը, ազգային ժողովի նախագահը։ Եկել էր գործարան։ Տարել էր արձերը, տարել էր դիմումը տվել։ Երեխեն էլ ձեռին։ Դիմումը տվել էր, ասել էր սենց-սենց ինձ ազատել են աշխատանքից։ Ես խնդրում եմ, լա պարզաբան եք, էլի, ասեք պարզաբան են, ինչի հիմա են ինձ հեռացրել աշխատանքից ազատել։ Վերջը, մի 10 օր հետո զանգեցինք աշխատակազմի ղեկավար, ինչ որ Աշխեն Կարանդի, պատասխանողը նա էր, ազգանունն էլ չասավ նույնիսկ։ Հա, լավ, Աշխեն, բա ձեր ազգանունը, ինչ պաշտոնի եք, բան, թե ազգային ժողովի աշխատակազմում ենք։ Հա, հետո, թե բա, դե իրենց այդ դիմումի ետևից ընկած այնքան բան եք անում, մարդը պատռել ա դեն գձե, ինչ եք ուզում։ Ասես, ինչ ես խոսում։ Ոնց ազգային ժողովի նախագահ, դու ասի մտածում ես ինչ ես խոսում։ Հենց տենց էլ պատասխանել ա։ Հա, ասում ա, մարդը էլի դիմումը պատռել ա դեն գձե, ինչ եք ուզում։ Ասի, խո խարապ չես, աղջիկ ջան։ Ազգային ժողովի նախագահին ասում, դու վարկաբեկում ես, դու գլխի ես նում ինչ ես խոսում։ Ոնց քաղաքացու դիմումը պատռել ա դեն գձե, արդեն տակն արավ երևի թե ինչա։ Հա, մի ասենք թե պատռել ա, ինչ պետք է անեք։ Ասի, ոչ մի բան էլ չպետք է անենք, դե որ նա պատռի դեն գձի, մենք ինչ պետք է անենք։ Այս երկրի ղեկավարներն իրանք են։